Հենց գնում եմ երկրից, օրեր չէ, ժամեր անց ինչ-որ կարոտ, ինչ-որ անբացատրելի բան խեղդում է։ Հասկացել եմ, դուրսը ես ոչ ոքի պետք չեմ։ Դուրսը ես ով եմ, հեչ մտածել։ Ես դուրսը էդ հասկացել եմ, որ ոչ մեկ վրես չի նայում։ Գերմանիայի աերոպորտում գեյթս կորցրել է, ուշանում եմ։ Իմ ջարդած անգլերենով բան եմ հարցնում, հերիք չի, չեն լսում։ Մի հատ էս ձեռը հանած գլխիս վերևով ուրիշին բան ա պատասխանում։ Մի հատ շվեդ տղա սիրուն եկել է, հարցը մի րոպեում գցեցին։ Իսկ ստեղ ես էլ որ չգիտեմ, էլի բարև ձեզ, բարև Հովհաննիսյան եկե, Հովհաննիսյան համեցեք, նստեք Հովհաննիսյան, համեցեք Հովհաննիսյան, Հովհաննիսյան, ոչ չգնահատել։ Տատիկ պապիկները նույնիսկ հերթ են զիջում, պարզ է, ես չեմ օգտվում այդ առաջարկից, չի կարելի, բայց միտքը էլի, այդ վերաբերմունքը։ Ու դեռ այսքանից հետո մարդը ասում է, «Օ ջան, բա չես ուզում գնաս Հայաստանից, լավ էլի դու սա, բեր դու եկել»։ Ահա խելառ չէ կարա, ես ուր գնամ։